Ես կուզենամ Լռություն։ Երկրորդ էլ իրար կողք քիփ նստած Արման Եղոյանի եւ Էդուարդ Աղաջանյանի հարցերին։ Ճիշտն ասած, չկարողացա մի քիչ լավ հասկանալ ոչ իրա հարցը, ոչ ձեր պատասխանը։ Պարոն Աղաջանյանին հետաքրքիր ներքին, հետաքրքիր արտաքին մեր պարտքի, որ ասում էր կառուցվածքը, այսինքն ներքին պարտք, արտաքին պարտք համադրությունը, որ ներքին պարտքը 58 է, արտաքինը 49.8, հետաքրքիր էր տոկոսադրույքը լողացող ա թե լողացող չի։ Իրան հետաքրքիր էր, օրինակ, ներքին պարտքի տոկոսադրույքն էր ավելի բարձր։ Իրան հետաքրքիր էր, օրինակ, մենք ամենաշատ համաշխարհային բանկին ենք պարտք, թե ում ենք պարտք։ Ոչ իրա հարցը հասկացա, ոչ ձեր պատասխանը հասկացա։ Ուզում հասկանամ, դուք հասկացել եք ինչ էր հարցնում, ինձ էլ լուսավորեք, մի հատ հասկանամ, էլի ինչն էր այդ պարտքի կառուցվածքի մեջ հետաքրքիր, որովհետև էդի պարզ հրապարակված է, էլի ինչն էր հարցնում։ Հաջորդը որ կա, կապված էր պարոն Եղոյանին, որ ասում է եկամուտները, որ շատանում է, պարտքը շատանում է, ոնց անում։ Մի քիչ պարզ իմ գյուղի լեզվով բացատրեմ։ Օրինակ Կարեն Սարուխայանը ձեր ՔՊ-ական կամ Անանիկ Ոսկայանը հայտարարագրերի մեջ օդից փող ա գալիս, օդից, չգիտես որտեղից, կպնում է այդ փողը։ Ոնց որ օրինակ Հայաստանում այս Ուկրաինայի պատերազմի արդյունքում օդից փող ա կպել։ Հիմա այս մարդիկ պլանավորում են ծախսեր։ Օրինակ Անանիկը իրանց գյուղում Պեմզաշենում տուն ա ուզում սարքի, բայց քանի որ եկող տարի այդ փողը չի կպնում, մարդ ես, կարող կոռուպցիայի այդ հանձնաժողովը բռնի այդ մարդու գլխին գործ հարուցի։ Այս պարագայում այդ մարդու տունը կրիշը ծակ կմնա, ջուրը կլցվի, եղած շենքը կքանդվի։ Հիմա ուզում եմ հասկանամ, էլի ձեր այդ որ ասում եք պարտքը գալիս է, ավելանում է, պակասում է։ Իրանց հարցը էլի չհասկացա, դուք հասկացել եք։ Մի հատ ինձ է բացատրեք, հասկանամ ու պատասխանեք, էլի անկեղծ։ Պարոն Եղան, եթե այդ փողը օդից է կպնում ու դու ծախսեր ես պլանավորում անում ես, քո ծախսերը կիսատ է մնում։ Հետո կրիշի ջուրը կծակվի, կլցվի գլխիդ։ Իմ մեր գյուղի լեզվով բացատրեցի, կներեք, էլի շատ պարզ։ Պարոն Մանուկյանը միաժամանակ հարց տվեց երեք հոգու, բայց դուք կարող եք պատասխանել։ Չէ, հարցը ձեր է, դուք Համեցեք, տիկին Մանուկյան։ Դուք կարող եք պատասխանել երեքի փոխարեն, համեցեք։ Պարոն Մանուկյան, որքանով հասկացել էի հարցը, այդքանով փորձել էի պատասխանել։ Համեցեք, արձագանք։ Շնորհակալություն։ Տիկին Հակոբյան։ Տիկին Մանուկյան, անկեղծ եմ ասում, որովհետև հարցադրումները որ կա, ինձ թվում է մեր գործընկերների կողմից տրամաբանություն եմ փորձում հարցի հասկանալ, որտեվ նախորդ արձագանքը ավելի շատ սարկազմ էր պարունակում, որտեվ եթե մենք հարց ենք տալիս ՀՀ պարտքի կառուցվածքի մասին, ինքը բազմաշերտ է։ Այսինքն կոնկրետ հստակ ի՞նչն էր հետաքրքիր, ես ուզում էի հասկանալ։ Հետաքրքիր էր ներքին պարտքն ա շատացել, ներքին պարտքի տոկոսադրույքը ավելի բարձր է, դրա վճարողն ով է, մեր քաղաքացին է վճարողը, կամ տոկոսադրույքը լողացող է, թե չէ, որն էր, կամ ամենաշատ մենք ում ենք պարտք, գործընկերային առումով, օրինակ, որ երկրին ենք ամենաշատ պարտք, կամ եկամուտների պահով, ուղղակի պարզ ասեմ, էլի, այս մենք քննարկում ենք մի հարց, նեղ մասնագիտական մի հատ հարց են տալիս, որը սենց բազմաշերտ է ու չեմ կարողանում հասկանալ։ Ու առավել եւս, եթե ուրիշ գործընկերներ էլ խոսում են մի բանից, ես տնտեսագետ չեմ, չգիտեմ, ավելի լավ է, օրինակ, ես ուրիշ ոլորտից չեմ խոսում, որ չգիտեմ, բերանս փակում, նստում եմ։ Համեցեք, տիկին Մանուկյան։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, արձագանքի համար։ Այո, ես արդեն խոսքումս անդրադարձա, որ ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ ես քննության եմ, բայց հիշեցնում եմ, որ մենք քննարկում ենք ֆինանսավարկային և բյուջետային հանձնաժողովի նախագահի պաշտոնում իմ առաջադրվելու հարցը, որը իրենից ենթադրում է հանձնաժողովի աշխատանքի կազմակերպում։ Ձեր հնչեցրած մտահոգությունների հետ համաձայն եմ։ Մեկ էլ Շնորհակալություն։ մի դիտարկում ձեր հարցի հետ այդքան կապ չունի, զուտ, քանի որ նախորդին չէի արձագանքել այդ մասով պարոն Թունյանին, երբ որ պարոն Թունյանն ասում է, որ պարոն Հայկ Ֆարմանյանը էապես ավելի բարձր մասնագիտական որակներ ունի, բնականաբար ոլորտի ֆունդամենտալ կրթություն ստացած գիտությունների թեկնածու մարդ է, այդ դեպքում հարց է առաջանում, բա ինչու իրեն չընտրեցիք։